Ara Thomas'ik hosalı pogo bilene çeyir tovi martel ku kopek pog aşka tera ara. Ha Beno can, astvati met sırfener ku et brat. Ara geç bele sara. Ha bov geçti geot açı gides. Ay geç geçtim ara. Hem geot ez Beno can. Aray gandoneli laz var. Konkret engele seyitevi çatala naturi Thomas'ik. Ara Beno, ասեն ես չէի մեն նորմալ մարդ էր, քեզի սենց պտի դրսևորեր, առայ ֆուտի արդ։ Հերու քեզնից մարդ ես էլի արա, շատ էր ենք դնում աբրի։ Կարճ ասած երգարացնում ես Թոմասիկ, նենց ես անում թողը մետ համարը։ Դե քել քել, Բենու ջան, մնաս ինչ անես, աղբեր ես։ Հալա ոպշը մարա, ավեսը չունեմ, անսանք առաջ, շողովուրդ ջան, այսօրվա թեման երկու ունգեր, գնացինք առաջ։ Երկու ունգեր իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում աղբեր, բխի ես դիրխոր, ասում աղբերին քարձս որ կար, ասում այն ինչ է որ, ասում եմ նյատ հարուստ իո բրա ճարե, ոպշեմ, թողեց ընձի աղբեր ջոգում ես, ասում արա որի ապեր, ասում այդ էլը խույնը ասում է, Երեկ էլ ասում նատ վիդյո էր ուղարկե թազա յոբրի հետ քում վրտվելուց վրոզի տենց բան էլի, ասում բա ինչ արեր, մա ինչ պտի անե, եսը բրնեցի ուղարկեցի իրա մարդուն էդ վիդյոն։ Երկու ունգեր խոսում են ես մեկը մեկին, ասում աղբեր, աղջիկը ոնց է վաբշե, աշխատում է թե ինչ անում, ասում հայ աղբեր, լավ էլ գործի, ասում ատես կոնկրետ չգիտեմ ինչ աշխատում, բայց լավ էլ փող առնում, ասում այն նա թույն ջիպը առել, ասում նա տուն առե, ասում այս վերջերս գնաց Դուբայ հանգստացավ եկավ, ասում քո աղջիկն ինչ անում, պրծավ սովորել, աշխատում է թե ինչ, ասում այլ ցավը տանեմ, ատես երգեր չպատնեմ, իմ աղջիկն էլ ագարկա դարը։ Երկու ունգեր ոպշում Պիցայ անոս նստած են ելում ես, մի ինգերը մեկին ասում արա պիցա սիրում ես, որ ասում հա գժվում եմ պիցայի համար, ասում են նայ աղբեր, օրինակ մի սուտովին ասում են մսակեր, սիրտ ուտովին ասում են սրտակեր, բա պիցա ուտովին ինչ են ասում արա պցակեր։ Երկու ունգեր նստած իրար հետ խմում են, անել խոսում են, մեկ էլ ես մի ինգերն ասում արա դե գիդ ես արա գուգոր ջան, ինչ անում ենք աղբեր ես երեխեքի համար ենք անում, արա ասում են լավ էլ էտ արտահայտությունը մի արա էլի ինգեր ասենք, ասում են որ բոզի ես հետում ենք երբ ուծ ես քունում, էտ էլ ես երեխեքի համար անում, փողը չէ խորդվում, արա ասում հա ինգեր էտ էլ ենք երեխեքի համար անում, ասում այսինքն էտ ինչ ես դրա երեխեքի համար անում, ասում են որ խալխին չքունեմ պտի իրա մորը քունեմ էլի։ Երկու ունգեր իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում արա մտ ինտիմ հարց տամ էլի, ասում են ինչ ինտիմ հարց, արա ասում աղբեր դու կնգատ բաբշե որից քունեմ ես, արա ասում վատ ես դու արա ես ինչ հարցեր ես տալի, արա ոնց որից քունեմ կնգես, արա ասում ես ինձ ես ու տեղն ես տրել, արա ես ինչ հարցեր ես տալի, ասում այ աղբեր ոչ ասի մտ ես ցելով դնես քունես, ասում հարցնում եմ պրոստը մի ամիտ ատենց քունած կես որից, ասում հա տենց ես ասում ատել շատ է էլի աղբեր։ Երկու ունգեր խոսում են մեկը մեկին, ասում արա աղբեր արա ես Facebook-ի ես ինչ լավ բան անատոր է, ասում խի աղբեր այդ խիմի անգամից ատենց սերետ պցիր Facebook-ի վրա, արա ասում հորս արա վենու խորովածիս մաղալ եմ որ կործրել է, ասում հա մաներ ձակիս նկարների մեջ տես աղբեր։ Արա երկու ունգեր իրար երկար ժամանակ տեսած չեն էլ նում ոպշում, ես մեկը լավ հարուստ ալնում էլ ես մեկն է չունե որ ատենց ռաստվում են իրար բան, ինգեր ես մարա չգնանք յանի մի կտոր միս ուտենք աղբեր, արա ասում հայ աղբեր բխի չետանք որ ասմը զատը վերջի անգամ շարելուց են միս բրնել։ Արա երկու հարևան են ելնում ատենց վրոզի ինգերներ են ելնում էլի, ես մի ինգերը ոպշում ինչ առնում գալիս է ցելավոնով, ես ինգերը ասում ասմը ապել ետ ինչ ես առել, արա ասմը միս եմ առել, խոզի միս եմ առել, դենումա իշկան ես առել, երկու կիլո էթում եսի 4 կիլոյի առնում գալի, ասմը եսը 4 կիլո առել, հաջորդորնը գալի էթ ինչ ես առել, ձմերուկ եմ առել, քանի կիլոյա 10 կիլո էթում 20 կիլո ես առնում գալի, միսոր ապել էթ ինչ ես առել, դե քյաբաբի ֆարշա բան իշկան է 2 կիլո էթում 5 կիլո էլ ես առնում գալի, բան սենց էլի վրոզի ես կրած եմ վրա եմ, բան արա սենգերը ներվայնանում հարևան է ոպշում, նոր սև ցելաֆոնների մեջ լցած ճգրան են գալիս ես հարևան ասմ էթ ինչ ես առել, ասմը դինոզավրի միս ապել, ասմը ոչ դինոզավրի միս, ասմը հա ասմը իշկան ես առել, որ ասմը դեմի 5 կիլո էլի աղբեր, ասում այ լավ աղբեր, արա ես հարևանը կորում ու կորում աղբեր, ոչմ մի քանի տարի հետո մեկ էլ գալիս է, ես ընկերն ասում արա սուր կորար այտենց մի անգամից անհետացար բան, արա ասում ակ ու լավը կունեմ էլ ուրիշ ոյին չուն էի գլխիս խաղալու, միջև ես դինոզավրի մասիս ճարեցի հոգիս էլ ավ։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդադրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, ինչ բաղը։